Պարոն Մարտիրոսյան, ժառանգությունը կուսակցությունը Ռաֆի Հովանեսյանի գլխավորությամբ միացել է Սերժ Թանկյանի նախաձեռնությանը եւ մի շարք այլ գործիչներ են միացել այս նախաձեռնությանը։ Նախ կընտրեմ մանրամասնեք, թե սա իրենից ինչ է ներկայացնում, ինչ գործունեություն է ծավալելու եւ ժառանգության մասնակցությունը այս ձևաչափում որն է լինելու։ Ամբողջական պատկերացում տալ չեմ կարող ինչերն ես ներկասում, որովհետև երևի թե ավելի ճիշտ նախաձեռնողները կներկասնեմ, բայց ընդհանուրապես արդեն պատկերացում ունեմ, որովհետև ըստ էության Սասնա ծռերից հետո բավականին, այսպես ասեմ, աշխուժացա ոչ միայն քաղաքական կյանքը, ոչ միայն քաղաքացիները շատ լայն ձևով իրենց բողոքը արտահայտեցին եւ ըստ էության իշխանապողության պրոցեսը արդեն ոչ թե Սասնա ծռերի շրջանակում, այլ դրա խթանով արդեն քաղաքացիների ակտիվության շնորհիվ ինչ-որ տես պրոցես էր սկսել եւ ուղարկի մեր կալանավորումով եւ նաեւ Սարի թաղում եւ խորենացում ջարդով բարիզբուն իմաստով ահաբեկչությամբ կարծես թե կանգնեցվեց գոնե այս պահին, բայց ինքը միևնույն է արդեն խորքային պրոցեսները արդեն սկսվել են եւ դրանցից մեկը, հիշում եք, Հայաստանում մտավորականների ժողովն է տեղի ունեցավ, այնտեղ եւս Արսինե Խանջյանը խոսք ուներ, Հասմիկ Պալյանը խոսք ուներ, նկարահանված էր, բայց Արսինե Խանջյանին ավելի ճիշտ Skype-ով ուղիղ միացում էր, այսինքն որոշակի կար եւ նաեւ տեղյակենք, որ Սփյուռքում տարբեր միջոցառումներ են կազմակերպվում, բողոքի ակցիաներ, այդ թվում Միացյալ Նահանգներում, եւ կարծեք թե խմորումների շարունակություն որպես կարելի է սա նաեւ տեսնել, որովհետեւ մենք եւս կարծում ենք, որ ամբողջ հայությամբ մենք կարող ենք այս իրավիճակը շտկել, զարգացում ապահովել, ոչ միայն շտկել, այլև կարևորը զարգացում ապահովելն է, եւ դրա համար իսկապես միասնական ջանքեր պետք է, ոչ միայն Հայաստանում միասնություն, այլև Սփյուռս եւս։ Դրա համար ես կարծում եմ, այն ինչ հրապարակեց Սերժ Թանկյանը, Ատոմ Էգոյանը, Բերբերյանը, դրանք ըստ էության նույն այդ շրջանակում է, որ իսկապես հասել ենք այլ անդուդի արդեն հատակին եւ հետագան ուղարկի պետականության կործանում կարող է լինել, կորուս լինել։ Դրա համար միասնական ջանքերը պետք են, ակնհայտ է, որ այդ շրջանակում իրենք տեսնում են արմատական փոփոխություններ երկրում, որովհետեւ ֆունդամենտալ խնդիրներ են առաջ քաշում, մարդու իրավունքներ, ժողովրդավարություն, ազատություն, այսինքն այն ամենը, ինչ որ այսօր Հայաստանին պակասում է, եւ դրա տարբերակներից մեկը իրենք կարծեք թե տեսնում են Հայաստանում խորհրդարանական ընտրությունների ժամանակ ինչ որ մեծ դերակատարություն է։ Ես կարծում եմ, որ անկախ նրանից ինչ ֆորմատով կլինի այդ աջակցությունը, ինչ ֆորմատով կլինի համատեղ աշխատանքը, պայքարը, եթե իսկապես մենք միասնական մոտեցում ցուցաբերենք, համոզված եմ, որ փոփոխություններ անպայման կլինեն։ Դուք էլ նշեցիք, որ խորհրդանական ընտրություններին աջակցությունը, մի կողմից Սասնա ծռերը հիմնադիր խորհրդանը մերժում են ընտրական պրոցեսը, մյուս կողմից ժառանգություն կուսակցությունը օրինակ մասնակցում է ընտրական գործընթացներին, թեպետ դուք եւ Ռաֆի Հովանեսյանը ներկայացված եք նաեւ Նոր Հայաստանում, որը նորից մերժում է ընտրությունները։ Հիմա փորձենք հասկանալ ընտրական մեխանիզմներով այլ բովանդակությունների մեջ, որովհետև մենք ոչ էինք ասում, այսինքն ինքը ստեղծվել էր սահմանադրական փոփոխությունների հետ կապված Նոր Հայաստանը, մենք ոչ էինք ասում նոր սահմանադրությանը, քաղաքացիների մի մասին կոչ էինք անում ոչ ասել, Ժիրայրը Սեփֆիլյան, Գարեգինը Չուքասիզյան գտնում էին, որ ասենք ճիշտը քաղաքացիների չմասնակցելն է, թեև այնպես չէ, որ հստակ ասենք իրենք էլ էին հստակ ասում բոյկոտ, որովհետեւ մենք ընդհանուր ենք մոտենում հարցին, ասում ենք, եւ նա կարող է աշխատել եւ մյուսը կարող է աշխատել իրար հետ, որովհետեւ սա համանահդրական փոփոխություններ էր եւ ակնհայտ է, որ բոյկոտն ու ոչը իրար կարող էին, այսպես ասեմ, զուգահեռ ընթանալ։
Արդյունքում կարծեք թե ավելի շատ ոչը հաղթեց, ոչի ուղղությունը, որտեղ քաղաքացիները ակտիվ մասնակցեցին եւ ակտիվ ոչը ասացին, անկախնանից որ ինչքան կեղծվեց եւ այլեւալ, բայց ակնհայտ էր, որ 90%-ը ոչ են ասել։ Հիմա այս պարագայում, այս պարագայում իհարկե այդ տարբերությունը որոշակի կա, բայց այդքան էլ մեծ չի տարբերությունը, ասեմ, որովհետեւ այս իրավիճակում այս ձևով դիմընտրություններն են ընդացույց տալիս ընդհանուր վերցրած, որ ընտրական պրոցեսները դեռ չեն աշխատում Հայաստանում։ Ուստի ընտրական պրոցեսները չաշխատելը բերում է այն մտքին, որ ընտրություններով կարծեք թե փոփոխում հնարավոր չէ, բայց սա մյուս կողմից մեր համար, ժառանգության համար չի նշանակում, որ չպետք է մասնակցենք, որովհետև սա ևս պայքարի մի օղակ է, մի դաշտ է, մի տարբերակ է, քաղաքացիներին մոբիլիզացնելու շատ լավ հնարավորություն է, ուստի և պետք է մտածենք, թե ինչպես են կարողանում և քաղաքացիներին մոբիլիզացնել, և հնարավորինս կարողանանք այդ ընտրական կեղծիքի մեքենան կոտրելով, նրա դեմ պայքարելով, հնարավորինս կարողանալ շատ ձայն, քաղաքացիների ձայն պաշտպանել և բերել իրավական դաշտ։ Բայց նորից եմ կրկնում, այս պահի դրությամբ իհարկե ընտրական պրոցես մեր մոտ դեռ չի աշխատել, բայց հիմա կարող է մի համահայկական մի այնպիսի իրավիճակ է ստեղծվում, որ մինչև ընտրությունները արդեն երկրում ինչ-որ բան է փոխվում, երբ որ թաղի տղերքը այլևս չփորձեն ընտրակեղծ ծարարություն անել, ընտրական հանձնաժողովների անդամները մտածեն, որ հանձնաժողովի դուրս գալուց իրենց դիմավորելու են մի խումբ քաղաքացիներ, օրինակ, և կեղծիք այնտեղ իրենց օգտին չի լինելու, կարող է մի այդպիսի իրավիճակ ստեղծվի, ես չեմ կարող ասել, բայց նույնիսկ եթե չստեղծվի նմանատիպ իրավիճակ, դա կարող է խթան հանդիսանալ այդ կեղծված ընտրությունները այն արտահայտ պրոցեսներին, որ արդեն գրեթե հաջողության է հասնում, օրինակ հուլիսյան դեպքերից առաջ, իշխանությունները հենց այնպես չէ, որ կալանավորեցին մեզ և այդպիսի աբեկտություն իրականացեցին, մենք տեսանք, որ արդեն նույնիսկ իշխանությունը ոստիկանության վրա հույս չունի և հրոսակախմբեր է արդեն ներդրել ոստիկանների հետ, ներքին զորքերի, հատկապես ներքին զորքերի հետ, ժողովրդին բռնության ենթարկելու համար, ոչ թե ցույց ցրելու, այլ ժողովրդին բռնության ենթարկելու, դրա համար սա հրաշալի բան է, հրաշալի նախաձեռնություն է, եթե մինչև խորհրդարանական ընտրություններ իսկապես այդ նախաձեռնությունը միսուարուն ստանա, իհարկե հրաշալի բան կլինի։ Պարոն Մարտիրոսյան, այդ միսու արյունը ինչպես եք պատկերացնում, տեսեք նույն սասնածռերի գործողությունների ընթացքում մենք Սփյուռքից շատ կոչեր էինք հնչում, բայց կային հակառակ կարծիքները, որ այդ մարդիկ Հայաստանում չապրելով, հա, փորձում են ուղղորդել, կոչեր հնչեցնել, այստեղ չլինելը։ Հիմա իրենց ֆունկցիան միայն հետևյալն է իշխանությունների, այդ նմանատիպ կարծիք հայտնողների, որ Սփյուռքը կթուկովի նման պետք է այստեղ անընդհատ ֆինանսավորի, որևէ բանի չխառնվի, ֆինանսավորի, այդ փողերը մտնեն կոնկրետ անձանց գրպանները, հսկայական գումարներ, թալանի տեսքով, յուրացումների տեսքով, ու ոչ մի ձայն չպետք է անեն, երբ որ կռիվ է, երբ որ օգնության կարիք կա, Սփյուռքը պետք է անպայման գա հասնի, բայց երբ որ ներ քաղաքական ժողովրդավարության հարց է, պետություն պահպանելու, սա արդեն այլևս մենակ մեզ չի վերաբերում, նաև իրենց է վերաբերվում, իրականության մեջ, եթե մենք նայում ենք, նաև հենց Սփյուռքին առաջ երթին է վերաբերվում, որովհետև Հայաստանում մենք կոմպակտ ապրելով հնարավոր է ինչ-որ մի ժամանակահատված մենք դեռևս մեր ինքնությունը պահպանենք հայկական, բայց եթե Սփյուռքը կտրվեց Հայաստանից, Հայաստանը որպես պետականություն չեղավ և այդ կապը կտրվեց, Սփյուռքի ուծացումը ընդամենը մի քանի տասնյակ տարիների հարց է, և ակնհայտ է, որ սա իսկապես այլևս իրենց էլ է վերաբերվում, կամ մի ուրիշ խնդիր ասեմ, հիմա պատկերացեք, Հայաստանը մի փոքր ավելի, ոչ թե մի փոքր, այլ 95 թվականին կեղծված ընտրություններ չսկսեին Հայաստանում, կառավարման համակարգ արդյունավետ սկսեր աշխատել, մենք նորմալ սոցիալ-տնտեսական զարգացում ունենայինք, Սիրիայում պատերազմի ընթացքում հայերն ինչ պետք է անեին, որևէ այլ երկիր չէին գնա, կգային միանգամից իրենց մայր հայրենիք, Հայաստան, և այնպես չէ լինի, ինչպես հիմա եղա, երբ Սիրիա հայերը եկան սկզբում Հայաստան, մեկ էլ
տեսան, որ Հայաստանում սոցիալ-տնտեսական վիճակը ըստ էության ավելի կարող է վատթարը, քան պատերազմող Սիրիայում։ Այո, նախընտրում են, ահա, այսինքն սա նշանակում է անվտանգության խնդիր էլ է նաև, չէ՞, Սփյուռքի համար։ Վաղը չեմ հիշում, մենք չենք իմանում, ասենք Եվրոպայում որևէ վայրում կամ Ռուսաստանում կամ արևելքում որևէ տեղ ինչ կարող է լինել։ Ինչ մենք Եվրոպայում ասենք Քարասլավիայում տեսել ենք պատերազմ քաղաքացիական, պատկերացեք, որ այնտեղ հայեր ապրելուց լինեն, ինչպես Սիրիայում։ Մենք պետք է ընդունենք, չէ՞։ Վաղը չեմ հիշում, մենք չգիտենք, չէ՞, Ռուսաստանում ինչ կարող է լինել, որտեղ սոցիալ-տնտեսական վիճակը վատթարանում է։ Հայաստանը, որ նորմալ լինի, նորմալ սոցիալ-տնտեսական իրավիճակ լինի, նորմալ կառավարման համակարգ լինի, մենք Հայաստանում առնվազն 5 միլիոն մարդ կարող ենք շատ հանգիստ տեղավորել։ Միայն Հայաստանը, ես նկատի ունեմ Արցախն էլ հետը, միայն Հայաստանը մոտ 5 միլիոն մարդու կարող է կերակրել։ Այդ պաշարները, այսպես ասեմ, ունի այդ հնարավորությունները։ Ինչքան լավ կլինի, որ մենք կարողանանք այստեղ նորմալ արդյունաբերություն զարգացնենք, ծառայություններ մատուցենք։ Հիմա նայեք, 20 տարիներ առաջ մենք ըստ էության տարածաշրջանում սրտի կենտրոնն էինք։ Վրաստանից բոլորը, ովքեր գումար ունեն, գալիս էին Հայաստանում, բուժվում են, սրտի օպերացիա են ենթարկվում։ Իմ իմացածով նույնիսկ ադրբեջանցիներ են եկել Հայաստան, անձնագիր փոխելով, վրացական անձնագրով եւ այլ եւ այլ։ Այսինքն հնարավորություն են ունեցել, խնդիր չի եղել, բայց այսօր հայերը գնում են Վրաստանում են, Վրաստանում են այդ նույն օպերացիաները, նույն ստենդավորումը իրականացնում։ Ինչ է թե ավելի էժան է, ինչու է այդպես, որտեղ այստեղ տնտեսական համակարգը, կառավարման համակարգը բերես նրան, որ դպրոցը, որը այստեղ էր ստեղծվել եւ ինքը պետք է տարածաշրջանային կենտրոն դառնալ, սխալ տնտեսական քաղաքականության պատճառով տեղափոխվեց դեպի Թիֆլիս։ Այսինքն ակնհայտ է, որ մենք ծառայություններ կարող ենք մատուցել, ՏՏ ոլորտը զարգացնենք, որովհետև հսկայական երիտասարդներ այստեղից թողեցին, գնացին Եվրոպա, Միացյալ Նահանգներ, որպեսզի այնտեղ աշխատեն։ Այսինքն եթե մենք կարողանանք Հայաստանը զարգացնել, դա նշանակում է նաև Սփյուռքի անվտանգության խնդիրը լուծում, դա նշանակում է Սփյուռքին ուծացումից փրկելու խնդիր, այսինքն ակնհայտ է հզոր Հայաստանի պարագայում, որտեղ գումարները չեն մսխվում, որտեղ կա իշխանություն, որը ժողովրդի վստահություն ունի, գալի իր ծրագրերը կյանքի է կոչում կամ չի կոչում, թողում գնում է եւ այդ մրցակցությունը բերում է երկրի զարգացմանը, Սփյուռքը անմիջապես կապված է լինելու Հայաստանի հետ, իր մայր հայրենիքի հետ, այդ պորտալարը միշտ լինելու է։ Իսկ սենց գնալու դեպքում պորտալարը ոչ միայն կտրվելու է, այլև ակնհայտ է, որ մի կարճ ժամանակ հետո արդեն մոռանալու են, որ մայր հայրենիք է եղել։ Առավել ևս, տեսեք, Սփյուռքը ինչքան դժվար էր ուծացում, որովհետև կարոտը սրտներում առաջի այդ ալիք, այսպես ասեմ, ցեղասպանությունից հետո գնացածները, իրենք կարոտը սրտներում էր, չէ, իրանց համար հայրենիքը քաղցր հուշ էր։ Իսկ այստեղից արտագաղթածների պարագայում բոլորովին այլ է, նրանք փորձում են արագ ինտեգրվել, հնարավորինս այս կապերը փորձում են կտրել, շատերը հենց այդպես էլ ապրում են, ու դա բերում է այն խնդրին, որ մենք Սփյուռքը ըստ էության գնալով այստեղից արտագաղթածները ոչ թե հզորացում են Սփյուռքը, այլ հակառակը, ուծացումը արագացնում են։ Դրա համար այն մոտեցումը, որ ասում են դուրսը ապրում են եւ այլ, Մոնտենել էր դուրս ապրում, Ռաֆիովանիսյանն էր դուրս ապրում, Քրքրքորյանն էր դուրս ապրում, Հովնանյանն էր դուրս ապրում, Մանուկյաններն էին դուրս ապրում։ Այդ մոռացանք, որ այդ մարդկանց այդ ջանքերի շնորհիվ բոլորովին այլ իրավիճակ ստեղծվեց, այլ մնացած բազում անունները չեմ ասում։